Էմիլի Արեգակ հաշմադամության խնամքի կենտրոնի նպատակը կլինի հաշմադամություն ունեցող երեխաներին և նրանց ընտանիքներին մատուցել սոցիալական զարգացման ծառայություններ տալով սահմանափակարողություններ ունեցող երեխաներին անհրաժեշտ տարրական գիտելիքներ, կարիտասական կազմակերպության ներկայացուցիչները նախաձեռնության իրականացման համար դիմել են Գյումրու քաղաքապետին և չեն մերժվել տարածքի հատկացվել Պարույժ Սևակ փողոցի վերջնամասում։ Շատ խարիզմատիկ էր և երեխաների շատ կամավորների միջոցով շատ լավ ծառայությունները սկսեցին մատուցվել և հետո պարզվեց, որ շատ երեխաների համար, երբ որ մենք հետազոտություն կատարեցինք, Արեգակը դարձել էր երազանք։ Դրա համար մենք խորհրդակցեցինք մեր Կարիտասի գործընկերների հետ և որոշեցին կառուցել մեծ կենտրոն, որը ինչքան հնարավոր քիչ երեխա երազի Արեգակում լինել, այլ հնարավորություն ունենա այցելելու։ Ծրագիրը ֆինանսավորվելու է Կարիտաս Ավստրիայի կողմից։ Ծրագրի ղեկավար Դանիել Ցադրան ողջունելով ներկաներին նշել է, որ առողջական խնդիրներ ունեցող երեխաների ու երիտասարդների համար նմանատիպ կենտրոնի ստեղծումը Գյումրիում պարզապես անհրաժեշտություն է։ Ասում ես նկատի ունեմ 80 տարեկան գործարար փորալվելքից։ Էմիլ Նախբովը is sitting in a wheelchair since 30 years. Էմիլ Նախբովը մասին եմ ես խոսում, ով հիմա անվասայրակին է։ And he was the one who said, let's do it. Կենտրոնի հիմնարկեքը կատարվել է առաջնորդ կաթողիկի Հայոց Հայաստանի, Վրաստանի և Արևելյան Եվրոպայի հայր Ռաֆայել արքեպիսկոպոս Մինասյանի ձեռամբ։ Մասնաշենքի նկուղային հարկի բետոնալծման աշխատանքներն իրականացվելու են առաջիկա օրերին, նախատեսվում է կառույցը շահագործման հասնել գալիք տարվա սեպտեմբերին։ Այս տարի զրոնից մինչև հասցնենք, մյուս տարի մինչև սեպտեմբեր ունենք շահագործման հանձնել և երբ որ շահագործման հանձնենք կարողանանք մինչև 200 հոգի, այսինքն օրական 100 մաքսիմում սպասարկելու երեխաներ և երիտասարդներ այս անգամ, որովհետև երիտասարդներ մի տեսակ դուրս են մնում։ Ծրագրի պատասխանատուների խոսքերով կարծույցն ամբողջ անդրկովկասում միշտ տեսակով
կլինի եզակի, ապահովված կլինի հաշմանդամություն ունեցողների համար անհրաժեշտ պայմաններով։ Կջերծվի այլ ընտրանքային ջերծման և էլեկտրասնուցման համակարգով։ Մոտ 1500 քառակուսի մետր լինելու, որը հետագայում հնարավորություն կտա նաև մեծացնելու, մոդուլային կառույցին կլինելու, ավստրիական լավագույն նյութերն են օգտագործվել։ Էմիլի Արեգակ կենտրոնի հարակից տարածքում հիմնվելու է այգի և խաղահրապարակ, գործելու է նաև տեղեկատվական և աջակցման կենտրոն, որը տրամադրելու է տեղեկատվություն, խորհրդատվություն և ուսուցում սահմանափակ կարողություններով անձանց ու նրանց ընտանիքների անդամներին։ Ալա Բաղդասարյան, Լևոն Խաչատրյան, Ասդարար։